Ճիշտն ասած, գալիս էի մեր այս հանդիպմանը, հարգելի հերոստադիտող, եւ ակամա մտածում էի, որ ճիշտն ասած, վերնագիրը շատ բանով պարտավորեցնում է ինձ ձեզ հետ անչափ անկեղծ կիսելու այն մտորումները, որոնք թե ինձ, թե մեզ այսօրին հուզում են։ Նամանավանդ այսօրվա թեման, այսօրվա մեր զրույցը, որը նվիրված է լինելու մեր հոգևոր աշխարհին, մեր հավատքին եւ առաջին հերթին իհարկե այդ հավատքի կրավորող քահանաներին, հոգևորականներին, եպիսկոպոսին, կաթողիկոսին եւ այլն։ Մանավանդ որ այսօրերին գիտենք բոլորս ամբողջ աշխարհն իմացավ Հռոմի Պապի այցի մասին, սակայն մինչեւ Հռոմի Պապի այցի մասին զրուցելս դրան նախորդող դեպքերի մասին կցանկանայի ձեր հետ կիսվել։ Իս նախորդող դեպքերը անկան էլ մեզ համար բարեհաճ չէին։ Բանն այն է, որ Հռոմի Պապի այցից առաջ Պորսի հայոց պատրիարքի փոխանուրդ Արամ արքիեպիսկոպոս Աթեշյանը պարզվեց, որ Բունդեստագի որոշումից հետո նամակ է ուղարկել Էրդողանին եւ քծնանքով դավաճանաբար համարել է, որ Բունդեստագի որոշումը այնքան էլ իբրև թե հավատացյալների հատկապես իր սրտով չէ։ Դե դավաճանությունն ուրիշ ինչ կերպ է լինում։ Սովորաբար մենք ասում ենք, որ հայ ազգի գործերը շատ ավելի լավ կլիներ, եթե մենք դավաճաններ չունենայինք, եւ երևի թե այդ խարանը մեզ ուղեկցում է դարեր, դարեր ու դարեր շարունակ։ Կոնկրետ դեպքում եպիսկոպոս Աթեշյանը պաստորեն հերոտիկ, ոչ միայն հերոտիկոս, ոչ միայն ազգադավ, այլև ստորագույն քայլի դիմեց, եւ նամանավանդ որ դրանից հետո էլ դեռ հավակնում էր գար Հայաստան։ Փառք ու պատիվ բոլոր նրանց, ովքեր համացանցերում մամուլով պարզապես կոչ արեցին նրա դեմ դուրս գալ հենց Զվարթոց օդանավակայանում եւ թույլ չտալ, որ նրա պիղծ ոտքը հպվի մեր սուրբողի վրա։ Անհամեստաբար նաեւ ասեմ, որ ինքս էլ ելույթ ունեցա այդ պահով եւ համացանցում գրեցի, որ հարկավոր է պարզապես նրա գրպանը 30 լիրա կցել եւ հետ ուղարկել Թուրքիա։ Հետաքրքիրն այն է, որ նա հասկացավ սերույթին, դավաճանները շուտ են կողմնորոշում, որ իր գալը կարող է մեծ աղմուկ անել, եւ նա հրաժարվեց Հայաստան գալուց ի բարեբախտություն մեզ, բայց դրանից հետո անմիջապես հետևեց երկրորդ դավաճանական քայլը, այն է, որ փոխանորդ Արամ Աթեշյանը մեկնեց Անկարա մասնակցելու Էրդողանի արթարություն եւ զարգացում կուսակցության կողմից Ռամադանի արթիվ կազմակերպված ընթրիքին, իֆթարին թուրքերեն բառով։ Գիտեք, եթե նախորդ նրա քայլը չլիներ նամակը, թերևս այդքան էլ վատ չէր դիտվի, որ նա իֆթարին գնում է մասնակցելու, որովհետև ինչ որտեղ դեսպանի կարգավիճակ ունի նա, կարծեք թե, չէ՞ որ մենք Թուրքիայում դեսպան չունենք եւ կտրվելով Թուրքիայի քաղաքական հասարակական կյանքից, այնքան էլ հոտի համար Թուրքիայում ապրող քրիստոնյաների, հայարակելականների համար գուցե թե լավ վիճակ չստեղծվեր, բայց հատկապես այդ նամակից հետո նրա այդ այցը դարձյալ ինչ որտեղ մենք նկրտում համարեցինք մեր զգացմունքներին։ Բայց միայն այդ մասին չէ, որ կուզենայի խոսել։ Բանն այն է, որ դարձյալ Պապին գալու նախորդես հետաքրքիր մի հարցազրույց, մեր կողմից շատ հարգված եւ անձապես իմ կողմից հարգված Շիրակի թեմի առաջնորդի հետ, ովի դեպ սերում է շատ հնագույն տոհմից, այդ ցեղը բավականին, այդ ազգը բավականին բարձրաստիճան հոգեվորականներ է տվել եւ ազնիվ հոգեվորականներ է տվել մեզ։ Երբ որ նրա հետ հարցազրույց էին արել եւ լրագրողի այն հարցին, թե եկեղեցաշինությունը արդեն դարձել է քննադատության թեմա եւ շատերը բարձրաձայնում են, որ եկեղեցիների կառուցման փոխարեն կարելի է գումարներն ավելի արդյունավետ ծախսել, ասենք բնակարանաշինության համար, գործարաններ, ջրանցեր կառուցել եւ այլն, ինչ է պատասխանել մեր հարգարժան եպիսկոպոսը։ Դա նեոկոմունիստական, նեոբոլշևիկյան մտածողություն է։ Ուրեմն այդպես ասողները ռեգրեսի մեջ են, այսինքն հետադիմական են, ռեգրես մտածողության մեջ են, որ առաջադեմ մտածելու փոխարեն մտածում են կոմունիստական մտածողությամբ։ Եվ շատ ճիշտ էր արել մեր գիտակներից մեկը, որ պատասխանել էր այս
խոսքերին ասելով որ այ ընկեր, այ հայրենի եպիսկոպոս, ուրեմն գործարան, ջրամբար, ջրանց կառուցելը դա համարում եք կոմունիստական մտածողություն։ Ընդհակառակը մենք ամենքս էլ իսկ մեր յուրաքանչյուր լրժմինտ մարդ հասկանում է որ պետք է եւ գործարան լինի, եւ պետք է աշխատատեղեր լինեն, եւ բանակը պետք է զինել, եւ այն գումարները, այո, որ երբեմն անտեղի մսվում են եկեղեցաշինության համար, իհարկե լավ կլինեին, որ ծախսվեին այնպիսի մի բնագավառներ, որոնք մեզ համար կենսականորեն նշանակություն ունեն։ Եվ զարմանալին այն է, որ պարոն եպիսկոպոսը թույլ տվեց այդպես արդեն նրան դիմել, ասում է, որ ամեն թաղամաս անգամ պետք է եկեղեցի ունենա եւ այլն։ Դե սա կարծեք թե հին հիվանդություն է, եկեղեցաշինությունը այդպես դուրս տալը, ասենք որ կան իհարկե համայնքներ, որ պարտադիր պետք է կառուցվի, բայց եթե այս տրամաբանությամ մենք շարունակենք մեր հները չվերանորոգենք, երբ որ ասում ենք թանգարան բաց երկնքի տակ, եթե մեր հին ճարտարապետության նմուշները չփրկենք կորուստից եւ միայն նորերը կառուցենք, ապա նույն տրամաբանությամ չինացիները պետք է ուրեմն ավերակներ վերածեին իրենց Փարիսը ժամանակի ընթացքում եւ չինական Փարիսը միատել կառուցեին, հետո միատել կառուցեին այդպիսի չինական Փարիս։ Չէ՞ որ Հռոմը, Հունաստանը, Եգիպտոսը ի վերջո իրենց հնագույն կառույցներով նաեւ հայտնի են այսօր աշխարհին, որովհետեւ համապատասխան վերաբերմունք են արժանանում։ Այնպես որ նոր եկեղեցաշինության նման թափը, այո, հանրությունը ինքը եւս այդքան էլ մեծ համակրանքով չի ընդունում։ Եվ հետաքրքիրն ի՞նչ է, գիտեք, որ շատ ցավոտ են ընդունում մեր կրոնավորները քննադատությանը, վիրավորում են, թողների որ եթերում եմ ասում, անվանում են հիմարավուն մտածողություն նրանց, ովքեր իրենց քննադատում են։ Աստծո սիրուն, պետք է ի վերջո նրանք հասկանան, որ եւ եկեղեցին, եւ կաթողիկոսը, եւ իրենք այդքան էլ նրանց մեջ այդպես բարոյական փայլողներ շատ չեն, թույլ տվեք այդպես ասել։ Ընդհակառակը ոչ մի անգամ մեր եկեղեցին ետ չի դառնում ասելու թե ի վերջո դուք պետք է լինեք բարոյականության ամենավեհ տիպարները։ Գիտեք, այստեղ մի հետաքրքիր բան կա։ Ես չեմ ուզում այլևս եկեղեցաշինության մասին խոսելու։ Հետաքրքիր այն պահը, որ Հռոմի պապի այցելությունից հետո մեր կրոնավորներից ոմանք փորձում են հիմա էլ մամուլով, համացանցով նսեմացնել Հռոմի պապի դերը։ Եվ մեզ շատ քաշ հայտնի վարդապետ Կոմիտասը, որը իդեպ շատ լավ երբեմն լավ ելույթներ ունենում, ժողովրդաշահ դիրքորոշում ունի, հետաքրքիր բան է ասում, որ Հռոմի պապը չէր եկել մեզ ինչ-որ բաներ սովորեցնելու, այլ եկել էր հանդիպելու ամենայն հայոց հայրապետի հետ։ Հիմա տեսեք է, ստացվում է, որ Հռոմի պապը այնտեղից, երբ որ միլիարդից ավելի հավատացյալներ ունի կաթոլիկ եկեղեցին, եկել էր մեր կաթողիկոսի դուրը նրա հետ հանդիպելու համար։ Նա եկել էր, ասում է, միասին որոշակի հարցերում համագործակցության եզր գտնելու համար։ Գիտեք, սուտն էլ պետք է պոտ չունենա, էլի, որ գոնե մի քիչ հավատալու լինենք։ Այդպիսի բան չեն ասում։ Էլ ուր մնաց, որ Հայր Սուրբը շարունակում է, թե կաթոլիկ եկեղեցուն ամենապիղծ, ամենավարկաբեկված եկեղեցին է այսօր աշխարհում, մանկապիղծներ են այնտեղ եւ այլն եւ այլն։ Մոռանալով, որ Հռոմի այսօրվա պապը, այո, հենց պայքարում է այդ մանկապղծության դեմ, նրանք չեն թաքցնում իրենց բացասական կողմերը, այնպես, ինչպես մեր եկեղեցին շատ հաճախ փորձում է կոչել եւ վիրավորել բոլոր նրանց, ովքեր փորձում են գոնե քննադատական դիտողություններ անել։ Սկսվեց Հռոմի պապից հետո այն համեմատությունը, թե ահա այսպիսի մի համեստ մարդ, բայց մենք տեսեք, Արարատյան թեմի առաջնորդը Բենտլիով է շրջում եւ այլն եւ այլն։ Այստեղ, հարգելի բարեկամներ, ինձ թվում է, մենք պետք է մի քիչ ավելի լրջախոհ մտենանք։ Այո, կրոնավորներն էլ ասացին, եթե Հռոմի պապը համեստագուն կյանք է վարում կենցաղվարության մեջ, դա իր գործն է, բայց եկեք մի հետաքրքիր բան եմ ուզում ասել ձեզ։ Ինչև դուք ուզում եք, որ մեր այսօրվա կաթողիկոսը, մեր սրբազանները ավանակով շրջեն, էշով ման գան,
Դա Աստված այնքան հարուստ երկիր լինենք, որ մեզ Սարկավակից մինչև Կաթողիկոսը բոլորն էլ Բենտլիով մանգան։ Ես դրա մեջ ոչ բան չեմ տեսնում, եթե այդ Բենտլին իսկապես այդ շքեղ ավտոմեքենաները անբարոյական ճանապարհներով չեն դրանց գումարները հայթայթված։ Ինչու պետք է իմ քահանան ենթադրենք ոտքով շրջի, չունենա իր սեփական ճոխ մեքենան։ Թող ունենան, այդ ինչպես է, որ միառերտրական Աստծո անունով սուտ խոսելով երթվելով, որ կշռում չի խապում, չափի մեջ չի խապում, կարող է շքեղ ավտոմեքենա ունենալ, իսկ ամեն առավոտ բարի լույսի աղոտ կասող, երեկոյան բարին մաղթող մեր քահանաները կամ մեր եպիսկոպոսները չպետք է ճոխ ապրեն։ Սա այլ հարց է, եւ այլ հարց է այն, որ թղթակիցները մեկը նկատել էր, թե ինչքան շքեղ ադամանդյա զարդեր է ունեցել Կաթողիկոսը Հռոմի Պապին դիմավորելուց։ Սա էլ արդեն ցուցամոլության բան է, էլի, չի կարելի ի վերջո, չի կարելի այդպես։ Այ օրինակ մեզ ձեզ հետ միասին գիտենք, թե ժողովուրդը ինչ սոցիալական ծանր վիճակի մեջ է, բայց բացեք համացանցը, հատկապես Facebook-ը, բոլոր լուսանկարներում հայերը նկարվել են ճոխ սեղանների առջև, շշեր, դատարկված ափսեներ, չգիտեմ ինչ, ձեր ցուցամոլություն է, նույնքան որքան որ ադամանդակուռ այդ շքեղ ապարանջանով ապրել է։ Իսկ ընդհանրապես պետք է ասել, որ ես այն կարծիքին չեմ, թե մեր եկեղեցում բոլորը կամ մեծ մասը խիստ բացասական կերպարներ են, մենք ունենք հրաշալի կրոնավորներ, վերցնենք թեկուզ մեր քաղաքը կամ քաղաքից դուրս, ես ճանաչում եմ այդպիսիներին, Վերին Արտաշատի քահանա Տեր Մխիթարը, ով առաջին իսկ օրերից ավտոմատը ձեռքին գնաց սահմանը պաշտպանելու, ես ճանաչում եմ Արովարի Արմավիրի մարզում ապրող քահանա Խլղացյանին, ու աղբերն ի դեպ մեր մոտ երրորդ կորպուսում էր ծառայում գնդապետ, մեկը խաչով, մեկը սրով պայքարում են հանուն հայրենիքի բարօրության եւ բարերականության համար։ Ի վերջո ես ճանաչում եմ մեր Գուգարած թեմի հրաշալի առաջնորդին Սեփուր Սրբազանին, նրա կազմակերպած ձերք մեկնիր եղբորը միջոցառում է այդ նախաձեռնությունը, որ մարզպետարանի հետ արեցին, 100-ից ավելի ընտանիք, կարիքավոր ընտանիքները օգնում են միշտ հիմա, տնատեր դարձրեցին անտուն մարդկանց, միթե կարելի ուրանալ այդ բոլորը։ Ես մեզ հարգանք ունեմ Տեր Հովհանի նկատմամբ Վանաձորի եկեղեցու, Տեր Ստեփանոսի նկատմամբ, վերջապես Տեր Վահանը, որը շատ հաճախ նաև հերոստատեսությամբ է ելույթ ունենում, Տեր Սողոմոնը, էլ չեմ խոսում Տեր Վրթանեսի մասին Օզունի, Տեր Միքայելը Ալավերդուց եւ այլն, որոնք բարոյականության տիպարներ են, փառք ու պատիվ նրանց, չպետք է մոռանալ, որ մենք նաև լավ կրոնավորներ ունենք։ Ես խոսքս այն մասին է, ցավոք, որ նրանց շարքերում էլ կան մարդիկ, եւ այդտես որ երբ որ ուզում են քննադատել, շատ ցավոտ են ընդունում։ Կարծում եմ, որ մենք ձեզ հետ միասին պետք է այնուամենայնիվ լրջախոհ լինել, քահանաներն ի վերջո ոչինչ չեն ստանում, կամ եթե անգամ ստանում են, դրանք այս սոցիալական ծանր պայմաններում վերքին դարման չեն անում, մենք պետք է պահենք մեր քահանաներին, մենք պետք է արգենք, բայց մենք կուզենայինք, որ մեր կրոնավորները, հոգևոր հայրերը լինեին, այո, պարկեշտ, լինեին իրենց Աստծո խոսքը տեղ հասցնողների, Հիսուսի վարքագծով։ Գիտեք, ձեզ մի բան ասեմ, եւ թող դա շատ կոպիտ չէ, ինչի, եթե Հիսուսը, մեր Տեր Հիսուսը, Սոնվեր 21-րդ դարում, ինչ է, դու կարծում ես նա ավանակով էր Երուսաղեմ մտնելու, ոչ, Բեթլիով էր մտնելու։ Այս ժամանակվա տրանսպորտը դա էր, սորվանը դա է, պետք չէ աշտընկել այդպիսի բաների վրա, այլ պետք է աշտընկել բացասական երևույթների վրա։ Մենք քրիստոնեությունը առաջինը ընդունած ժողովուրդը, որ 1700 տարուց ավելի արդեն հավատում ենք Աստծուն եւ փառք Աստծու, փառք իրեն, մենք դեռ պահպանում ենք այս հավատը, պարտավոր ենք նաեւ մեծ հոգատարություն ցուցաբերել մեր հոգեվոր հայրերի նկատմամբ, բայց նաեւ պետք է ցախավորով քշել բոլոր նրանց, ովքեր վարկաբեկում են հոգեվոր հոր անունը, ովքեր պիղծ բաներ են անում։ Դուք երևույթին գիտեք, հիշում եք, հարգելի բարեկամներ, որ ինչպես ասում են առաջի վիդեոները, երբ որ լույս են գան, էրոտիկ ֆիլմեր էինք նայում, այդպես թաքուն մաքուն, եւ չեմ թաքցնում ձեզանից, որ առաջին վիդեոն ես տեսել եմ, թույլ տվեք անունը չասել, երբ որ կոմունիստների օրոք մենք կուսակցությունից գաղտնի մեր ընկերներով երեխաներին կնքում էինք Էշմիածնում, տարբեր տեղերում, Էշմիածին կլներ դա խոր վիրապ, թե գեղար Սրբազանի տանը,
Երբ որ նա մեզ կնունքից հետո հրավիրեց, թե կեք հետաքրքիր բան ցույց տամ։ Եվ իմ ընկերոջ երեխայի կնունքի ժամանակ կինը, որ հանկարծ միամի դուրը բացեց, զարմանքից քարացել էր, թե այս ուր եք բերել, սա է մեր սրբազանը, որ իմ երեխային կնքել է։ Ամեն ինչ թերևս մարդկային է, բայց երբ որ մարդը Հիսուսի Աստծո խոսքն է ուզում տալ ժողովրդին եւ ասում է բարեպաշտ եղեք, առաջինը պետք է սկսի իրենից։ Եվ ընդհանրապես նավը չի խորտակում, երբ ջրի մեջ է։ Նավը խորտակում է այն ժամանակ, երբ ջուրն է նավի մեջ։ Միթե այդպես չէ։